Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ։ Բուռն էր այսօրվա օրը Ծաղկազարդի գործի հետ կապված 18 տարեկան Դավիթի կալանքի տակ գտնվող Դավիթի առողջական վիճակի հետ կապված լուրերի պատճառով, մինչ այդ նրան Արմավիր քրեակատարողականից տեղափոխեցին Աբովյան քրեակատարողական, հետո այնտեղից առողջական վիճակի հետ կապված, կտրուկ վատացման հետ կապված տեղափոխեցին Նաիրի բժշկական կենտրոն։ Հիշեցնեմ, որ 2 օր առաջ եւս, թե 3 էր, 2 օր առաջ էր ոնց որ, 2 օր առաջ եւս տեղափոխել էին Արմավիր հասցնելու ճանապարհին, եւ այնտեղ տենց արագ կարճ ժամանակ հետո չէին պահել եւ տեղափոխել էին արդեն Արմավիր։ Այս անգամ կարծեք թե բժշկական որոշում է կայացվել Նաիրիում պահելու եւ հետազոտությունները շարունակելու, տղայի վիճակը վատ է։ Մարդը, երեխան ունի լուրջ առողջական խնդիրներ, դրա մասին խոսվել է։ Ուղղակի, չգիտեմ, ես բնութագրիչներ չկան այս երեխաների նկատմամբ, հատկապես Դավիթի նկատմամբ այս վարքագծի վերաբերյալ, թե նրանց, ովքեր որ անում են, թե նրանց, ովքեր որ պարտավոր էին գործել եւ ձեռնպահ են մնում, համենայն դեպս այս պահի դրությամբ։ Բայց ես ուզում եմ մենք հիշենք այս 5 օրերը եւ սա շատ կարեւոր է, որ տեսնենք, թե ինչպիսի քարոզչական, գեբելսյան քարոզչություն սկսեց իրականացվել առաջին իսկ րոպեից այս տղայի նկատմամբ, նրա ընտանիքի նկատմամբ, եւ ինչպես իշխանությունների քարոզչական թևը եւ այսպես կոչված իրավապահ թևը իրար հետ այսպես слаженный, փոխլրացնելով միմյանց, ուղղակի ահաբեկիչ էին սարքում Դավիթին։ Այն որ ասում է գողը առաջինն է գոռում՝ բռնեք գողին, այս տրամաբանությամբ։ Շատ լավ հասկանալով, որ ամբողջությամբ մեղքը իրանցն է։ Բայց դե ժամանակի ընթացքում ճշմարտությունը ջրի երես է դուրս գալի, դա տևեց մի 2-3 օր, բայց այդ գեբելսյան տոտալ քարոզչության հետևանքները դեռ մեր համաքաղաքացիները, հատկապես նրանք, որոնք որ չեն դեռ ընկալել, թե ինչ չարիքի հետ գործ ունենք մեր երկրում, եւ երբեմն նրանց այս քարոզչական ծուղակների մեջ են ընկնում կամ երբեմն կամ հաճախ, այդ մարդկանց մոտ դա նստվածք է թողել։ Եւ ես կարեւոր եմ համարում սրա մասին խոսենք։ Եւ նաեւ կոչ եմ անում հատկապես երիտասարդներին, որոնք որ գիտեք, ոչ մեկ ապահովագրված չի։ Ոչ մեկ ապահովագրված չի։ Դավիթը ոչ մի ինչ որ այլ մտադրություն չունենալով գնացել էր Ծաղկազարդի պատարագի, ինչպես միշտ է գնում պատարագների իր եղբոր հետ։ Եվ դրանից հետո հայտնվել էր ոստիկանությունում, կենտրոնի քննչականում, ձերբակալվածների պահման վայրում, հետո Երևանի քննչականում, հետո նորից ձերբակալվածների պահման վայրում, հետո դատարանում, հետո նորից ձերբակալվածների պահման վայրում, հետո նորից դատարանում, հետո Արմավիր քրեակատարողական, ճանապարհին հիվանդանոց, Աբովյան, այս ամեն ինչ այս 5 օրվա մեջ։ Ես ուզում եմ դրա մասին մենք խոսենք։ Դրա մասին մենք խոսենք եւ խնդրում եմ հատկապես երիտասարդներ, որտեւ ես գիտեմ, որ այս թեման անտարբեր չի կարող թողնել մարդկանց։ Անկախ դրանից նրանք ինչ ակտիվություն ունեն քաղաքական դաշտում, հանրային դաշտում, չի կարող թողնել, որտեւ սա վառ օրինակ է, որ մարդը ոչ մի բան չէր անում։ Ոչ մի բան չէր անում եւ ընկավ այս պատմության մեջ։ Եւ դա նշանակում է, որ ոչ մեկ ապահովագրված չի։ Որ այս իշխանությունները որևէ այդ մեծահոգություն, ասեմ, ինչ ասեմ, չար, նենգ ու չար ձևով են վերաբերվում մարդկանց։ Ոչ մեկ ապահովագրված չէ, եւ այստեղ շատ կարեւոր է քարոզչական կողմը, որպեսզի կարողանաք նաեւ մարդկանց այդ կեղծ թեզերին, այդ գեբելսյան թեզերին հակափաստարկներ բերել։ Սկսենք սկզբից, ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն փաստերը, որոնք որ օբյեկտիվ տվյալներով են հաստատվում, հետեւյալներն են։ Առաջին, կետ առ կետ գնանք։ Նիկոլ Փաշինյանը չէր հայտարարել, որևէ կերպ տեղեկատվություն չկար, որ նա պատրաստվում է Ծաղկազարդի պատարագին մուտք գործել Սուրբ Աննա եկեղեցի կամ որևէ այլ եկեղեցի։ Նման ենթադրություն անելու որևէ պատճառ գոյություն չուներ։ Ինքը արդեն դադարեցրել է իր այդ կեղծ պատարագների կամ ոչ կեղծ պատարագների, էական չի, այդ ամեն կիրակի գնալու եւ դրանով եկեղեցական իր լինելը ցույց տալու։ Մի խոսքով, այդ քաղաքական, եկեղեցու դեմ պայքարի քաղաքական այդ ամեն շաբաթյա այդ պրակտիկան, ինքը հայտարարեց, որ սրանից հետո երբ առանց հայտարարելու էլ գնալու եմ, եւ որևէ պատճառ չկար մտածելու, որ այս կիրակի գնալու է։ Մի կիրակի գնում է, մի կիրակի չի գնում վերջի մեկ ամսվա մեջ։ Եւ բոլոր այցերը անսպասելի են, այսինքն ինչքան մարդ կարող էր մտածել, որ Սուրբ Աննա կարող է գնալ, նույնքան կարող էր մտածել, որ օրինակ կարող է գնալ Գրիգոր Լուսավորչի եկեղեցի, որտեղից, ասենք, այսօր ես գալիս եմ, կամ որևէ այլ եկեղեցի, ցանկացած այլ եկեղեցի։ Ну, բացառությամբ երևի Մայր տաճարի, Սուրբ Էջմիածնի, ցանկացած ուրիշ տեղ տրամաբանության շրջանակներում է, որ մեկ էլ վեկանա գնա։ Իսկ իշխանությունները, որը այդ պաստն էլ վերցրեց քննչական մարմինը ու այդ առողջ բանականության դեմ վարկածը առաջ քաշեց եւ պաշտոնական դարձրեց, այն վարկածն էին առաջ քաշում, որ դա եղել է կազմակերպված։ Սա ամենակարևորն է, որ սա չէր կարող սկզբունքորեն կազմակերպված լինել, որովհետեւ չի կարող սկզբունքորեն կազմակերպված լինել մի գործողություն, որը որ մարդիկ չգիտեն, որ այդտեղ ինչ որ բան պետք է լինի։ Ոնց պետք է կազմակերպեն, ինչի հիման վրա պետք է կազմակերպեն։ Սա մեկ, հիշենք։ Երկրորդ, այս վարկածը առաջ մղելու համար նրանք նայեցին, տեսնեն այդտեղ ով կար ընդդիմադիրներից, տեսան, որ Գևորգ Գևորգյան անունով մի, ну, բավական ակտիվ ընդդիմադիր գործունեություն իրականացնող մարդ կա, որը որ առաջին պատերազմի մասնակից է, բավական ակտիվ է, ինչ-որ հասարակական կազմակերպությունների, հասարակական քաղաքական կազմակերպությունների տիրույթում։ Ну, ես էլ եմ ճանաչում Գևորգին, շատերս ենք ճանաչում։ Տեսան, այդ մարդն էլ է տեղել, նույնպես ինչպես տղաները, այնպես էլ Գևորգը։ Ես Գևորգին տեսնում եմ հաճախ տարբեր պատարագների, այսինքն ոչ ինչպես տղաների պարագայում, այնպես էլ Գևորգի պարագայում դա բացարձակ նորմալ երևույթ էր, որ մարդը գնացել էր պատարագի։ Տեսան, որ Գևորգը այնտեղ է, եւ Գևորգին կարգեցին, ուրեմն, կազմակերպիչ։ Բայց այն աստիճան իրանց համարել էր անհավատալի, իրանք էլ էին հասկանում, որ սա աբսուրդ է ուղղակի այսպես մտածելը, եւ մի քիչ էլ երևի մեջները, չգիտեմ, խիղճ կար կամ չգիտեմ, որ ի վերջո Գևորգին կալանավորելու հարց չբարձրացրեցին եւ բաց թողեցին գրավով եւ բացակայելու արգելքով։ Դե հիմա մտ պատկերացրեք, եթե իրանց մտածած սխեման է, կազմակերպիչն է այս մարդը ըստ իրանց։ Այդպես բան ոնց է լինում, որ կազմակերպչին, փառք Աստծո, որ այդպես է եղել իհարկե, չեն տանում կալանքի, բայց ինչ որ մի 18 տարեկան երեխու, որը կատարողն է, տանում են։ Տես բան ինչ որ մեկի մի առողջ բանականության շրջանակներում տեղավորվում է, թե չէ։ Իհարկե չէ։ Սա նույնպես այս վարկածի, այս գեբելսյան քարոզչության հիմք հանդիսացած վարկածի, այսպես հերքող հանգամանք է։ Երրորդ փաստի մասին խոսենք, որը շատ կարևոր է, մեխանիզմը ինչ է տեղի ունեցել։ Ինչ են պնդում այս գեբելսյան քարոզիչները, որ Դավիթը փորձել է հարվածել Նիկոլ Փաշինյանին կամ նույնիսկ հարվածել է Նիկոլ Փաշինյանին։ Նախ, տեսանյութերը հրապարակային է, նայեք, այդտեղ հարված, այսինքն չի կպնում, այդ ձեռքի շարժումը չի կպնում Նիկոլ Փաշինյանին, դա փաստ է։ Հնարավոր չի դա հակառակը ապացուցել, չի կպնում պրոստը։ Իր ասածն էլ երեկվա, ուրեմն, իմ բանի ժամանակ, այդ ճեպազրույցի իր համաստեղ, որ չէր զգացել, որ ինչ որ բան ա եղել, որ կպներ, ոնց կարող է չզգալ, կարող է չշրջվեր, կարող է ռեակցիա չտար։ Եվ ամենակարևորը, ամենակարևոր ուշադրություն էստեղ։ Ակնհայտ է, որ այդ ձեռքի առաջ նետելու գործողությունը Նիկոլ Փաշինյանի դեմ չէր ուղղված։ Հիմա կզարմանաք, կասեք, ոնց թե։ Հենց տենց։ Փաստերը եկեք հերթով համադրենք։ Ուրեմն, ի՞նչ է տեղի ունենում։ Մարդիկ անցնում են։ Նախ անշնորհքություն են անում, այդ Նիկոլ Փաշինյանն է անշնորհքություն է այդտեղ անում, չի կարելի այդպես եկեղեցում վարվել, առաջ է գնում դեպի, ուրեմն, խորան, դեպի ատյան կոչվող հատվածը, կարծեք թե տենց ինքը մանկուց պետք է տեղ կանգնի, ինչի, ինչով է տարբերվում։ Այդտեղ մյուս հավատացյալներից, եթե սա տենց հավատացյալի վարքագիծ է։ Այդ խոնարհության տարական բան չկա, ինչ չի ներեք ընկներ հետևում կանգներ։ Կներեք զանգեր գալի։ Այսինքն ինքը ստեղծում է լեփ-լեցուն եկեղեցում արդեն իսկ անհանգստություն մարդկանց համար։ Արդեն իսկ նույնիսկ չօգտագործեմ այստեղ սադրող վարքագիծ արտահայտությունը, օքեյ, դա չեմ օգտագործում։ Թեև կարծում եմ սխալ չի օգտագործելը, բայց առնվազն իրենց հոգևոր պահանջմունքների համար եկեղեցի եկացած մարդկանց անհանգստություն պատճառող վարքագիծ է դրսևորում։ Գնում է առաջ, մեջտեղով կտրելով գնում է առաջ։ Այդ ընթացքում կադրերում երևում է, որ եղբայրները միմյանցից անջատվում են այդ իր ախրանայի կողմից։ Իսկ եղբայրները, այսպես ասեմ, դա արդեն իսկ լրացուցիչ անհանգստություն է իրանց համար, որտեղ առողջական պատճառներից ելնելով Դավիթը մշտապես պետք է լինի հսկողության տակ։ Եվ դա ապահովում են ծնողները եւ եղբայրը։ Եվ երևում է կադրերում, թե ոնց է անհանգստացած Նիկոլ Փաշինյանը կողքով անցնում է, ոնց է անհանգստացած Դավիթը շրջվում է եւ եղբորը հայացքով ման գալի։ Ուրիշ վարկած այստեղ չկա ուղղակի։ Այսինքն ամեն ինչ պարզ է, այն անամպ երկնքի պես։ Անհանգստացած, լարված մարդ, որը եկել էր այդտեղ հանգստության հետևից, հոգին բացել էր, պատարագի էր մասնակցում, պատարագի ամենակարևոր մասերից մեկն էր, ավետարանական ընթերցումն էր, որտեղ որ կենտրոնացածություն է պահանջում, որտեղ որ հենց խորհրդակարգն էլ է դրա մասին խոսում։ Հա, կարգադրություններ են լինում, ոտքի կանգնեք, ուշադրություն, այդ պահն է, որ նրանք վերադառնում են արդեն։ Վերադառնում են, գալիս են, հասնում են Դավիթին։ Դավիթին ես էս չեմ կարող ասել, ես ենթադրում եմ, որ այդ անվտանգության աշխատակիցը, այդ հաստավիզը վատ ձևով երեխուն ասում է այն կողմ գնա։ Անուն ազգանունը կարծեք թե հրապարակվեց ոնց որ Մկրտումյան էր։ Էս հենց հաստ վզով մեկը, էլի, այն դասական օլիգարխի ախրանայի պես մեկը, էլի, այն որ հա։ Երեխան չի գնում, ասում է չեմ գնում։ Լավ է անում, թե վատ է անում։ Չեմ ուզում այստեղ գնահատական տալ։ Լավ ու վատի գնահատական չեմ ուզում տալ։ Բայց օրենքով նրան տես պահանջ կարան դնեն, ոչ եւ մեկ անգամ եւս ոչ։ Ով եք դուք։ Բռնակալություն է այստեղ, մարդը եկել է իր պատարագին, ով ես դու, Մկրտումյան։ Սկսում է բրդբրդել։ Ոչ թե բրդբրդոցի ա լինում, ոչ թե հրմշտոց ա լինում, սխալ է այդ տերմինները։ Հրմշտոց չի լինում, ինքն է բրդում երեխուն։ Բրդում է երեխուն եւ հրահրում է երեխուն։ Վայրկյաններ են տևում, բրդում է, հրահրում է, անցնում են, որ դեպի դուռը գնան, այդ պահին երեխան ձեռը գցում է։ Ներվայնացած վիճակում, ի պատասխան իր նկատմամբ բռնության, որից անմիջապես հետո էլ հարված է ստանում։ Ոչ մի վտանգ այդ պահին չէր սպառնում, երբ որ հարված է ինքը ստանում։ Այսինքն, եթե ասում են, որ նա իր պարտական, ոչ, պարտականությունը կարող է ախրանան այդ բանը, այդ պետական պահպանության կատարել, երբ որ վտանգ կա, եթե վտանգ չկա, ուր ես հարվածում։ Դա պատժիչ հարված էր։ Դա բացարձակ ոչ մի ֆունկցիոնալ նշանակություն չուներ, այսինքն հարվածել մարդուն չեզոքացնել, որ վտանգ սպառնում, ոչ վտանգ չէր սպառնում, բացարձակ վտանգ չէր սպառնում պատարագամատույցը ձեռքին։ Սրիկայության գագաթնակետը։ Եվ իրանք հասկանալով ինչ ա եղել, միանգամից սկսեցին ինչ անել։ Արդեն չորրորդ փաստը։ Ուրեմն միանգամից Նիկոլ Փաշինյանի վրա հարված բանը։ Այն որ բոլորս էլ հա տես բան ենք անում, ասում ենք, հա դե Նիկոլ Փաշինյան, ես իմ կարող է ինչ որ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ են, ինչ են կամ ներվայնացել են կամ մենք էլ մի պահ իրականում այդ ուղղությամբ գնացինք։ Բայց չի եղել տես բան, դա սուտ է։ Ակնհայտորեն դրա հիմքերը չկան այտենց պնդելու։ Դրա այդպես պնդելու հիմքեր գոյություն չունեն։ Իրանք սկզբից իրանք սուտը տեղավորեցին բոլորիս ուղեղների մեջ, որպեսզի հիմա մարդիկ այդ տրամաբանությունից ելնեն։ Դա սուտ է։ Նիկոլ Փաշինյանի հետ այդ երեխեն ոչ մի կապ չուներ, ոչ մի գործ չուներ այդ մարդու հետ։ Գնալուց ընդհանրապես այդ երեսին էլ չի նայում, ախպորն է փորձում փնտրել։ Ինչ գործ ունի այդ մարդու հետ։ Այ այս ստերն են, որից հետո սկսեց այս ամբողջ գեբելսյան քարոզչությունը իրանց պետական պաշտոնյաներով, իրանց ֆեյքերով, որին միացան նաև իրանց որոշակի կողմնակիցների շրջանակը, սևացնելու, կապելու քաղաքական շրջանակների հետ, սրա կողմնակից են, նրա կողմնակից են։ Դրանից որոշակիորեն, չասեմ վախվորած, բնականորեն երկյուղածություն դրսևորելով, ծնողները քաղաքական ուժերին, որոնք որ անկեղծորեն անշահախնդիր փորձում են իրենց օգտվում։ Քաղաքականացրել են, այն կողմն էր քաղաքականացրել, այս կողմը քաղաքականացնելու ոչ մի բան չունի։ Բոլորին ծնողները շատ հասկանալիորեն, ես ոչ մի բան, այսինքն, որ ժողովուրդ ջան, եկեք դուք շատ մի երևացեք, որ հանկարծ խնդիր չլինի։ Շատ նորմալ է դա։ Բայց դա էլ էր քարոզչության, կեղտոտ գեբելսյան քարոզչության արդյունք։ Ու այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանը շատ լավ տեսնելով, նա առաջի մի քանի ժամը հասկացանք, ինքը կարող էր հազար մի ձևով այս հարցը կարգավորել։ Հազար ու մի ձևով։ Ոչ մի բան չարեց, ընդհակառակը սկսեցին քեն քշել այս երեխու վրա։ Երեկվա ճեպազրույցում էլ տենց ձեռերը լվացով, դե ես լվացով, լվաց, դե ես կապ չունեմ, գնացեք պարզեք, տեսեք ոնց է ինչա։ Բայց ամբողջությամբ քննչականի վարկածը դա քարոզչության հետ, սա զուգահեռ ընթացող բան է, վարքագիծ է։ Իհարկե, այստեղ ինչ որ բաներ կան, որ պետական տեսանկյունից, ասենք, պետության վրա է ձեռ բարձրացրել։ Պետության վրա է ձեռ բարձրացրել։ Դա ինչ պետություն։ Նախ փաստն է սխալ, իսկ դες մարդը ընդհանրապես ոչ մի այսպես իր կոնֆլիկտը, այն որ որի հրահրող է եղել, ոչ թե ինքը, այլ այդ անվտանգության աշխատողը, կոնֆլիկտ է եղել է այդ անվտանգության, այդ ախրաննիկի, այդ հաստավիզի եւ Դավիթի մեջ։ Նիկոլ Փաշինյանը тут при чём։ Իրանք միանգամից Նիկոլ Փաշինյանի վրա դատարան։ Նիկոլ Փաշինյանը ни при чём ընդհանրապես։ Իսկ при чём-ը при чём։ Ինքն էր հրահրող, ինքն էր բերել այդ, ինքն էր եկել այդտեղ, այդ մարդիկ էլ այդ ախրանան, որ հետևից գնացել էր։ Բայց այդ պահին Դավիթի գործողությունների մասով Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես չկա։ Նիկոլ Փաշինյանը այդ մարդուն չի հետաքրքրում։ Երևում է ակնհայտորեն։ Եվ այս կեղտոտ քարոզչությունը 5 օր ասես դալբիտ էր անում։ 5 օր ինչ լուտանք ասես այս մարդու նկատմամբ չեն թափում։ Ինչ լուտանք ասես իր եւ իր ընտանիքի։ Նույնիսկ նրան է հասել, որ որոշ ընդդիմադիր գործունեություն իրականացնող, հանրային գործունեություն իրականացնող մարդիկ ինչ որ բաներ են, գերքաղաքականացված իրավապաշտպանները, փաստաբանները, ինչ որ sense բաներ են, ինչ որ մի պահանջատվեց, ներողություն, վերադարձա։ Մեզ են ակնարկում իրավապաշտպաններ, փաստաբաններ, նախ ես, ինչպես եւ 5 իրավապաշտպանների մեր մյուս տղաները, մեր պատրաստակամությունը առաջի պահին ենք հայտնել, ինչպես միշտ, որովհետեւ ակնհայտորեն սա քաղաքական, այսպես բովանդակություն պետք է ստանար եւ ստանում էր, արդեն ստանում էր իշխանությունների կողմից։ Մենք այդ մարդկանց, հատկապես եթե խոսքը վերաբերվում է նեղյալ մարդկանց, մենք միշտ օգնում ենք։ Այո, մեր նկատմամբ լուտանքներ են թափում, ինչ ասես չեն անում, բայց հիմա հերթով գնանք այդ որ մեկը, մի խոսքով, մենք մեր արածի տերն ենք, մենք չենք ինչ որ մեր բան անելու, թե այս մարդկանց ենք պաշտպանում, տեսնում եք ում ենք պաշտպանում, ոնց ենք պաշտպանում, ինչ ենք պաշտպանում։ Մենք հանձնարարել ենք, մեր գործը անում ենք, մեր մյուս ընկերները։ Մենք հայտարարել ենք, շատ շատերը հայտարարեցին, եւ ընտանիքը, մյուս փաստաբանները, հիմա Լուսինեի եւ Վարդուհու մասին էլ կասեմ, որ ամենաառաջի պահից տղաների կողքին էին։ Արմենը, այդ մարդիկ մեզ առաջարկեցին, ասեցին, խնդրում ենք դուք էլ միանաք։ Մենք բնականաբար պատրաստակամություն հայտնեցինք։ Արամը Վարդևանյան միացավ, Արամը տենց բան ու գործ չունի, հա, ակտիվ է շրջանում։ Մյուսներս բան ու գործ չունենք։ Մեր համար սա սկզբունքի հարց է։ Մեր համար քաղաքական դիվիդենտի հարց մեղմ ասած չի, քավ լիցի։ Ասենք օրինակ, լավ, ես իմ անունից խոսամ։ Ես ինչ քաղաքական դիվիդենտ պետք է ստանամ, ինչ ընտրությունների եմ մասնակցում, ինչ եմ անում։ Անգամ եթե մասնակցել ընտրությունների, լավ, երեխու մասով քաղաքական դիվիդենտից անբարոյականություն չի դրա մասին ընդհանրապես մտածելը։ Եթե ընտրությունների մասնակցող էլ մեր մեջ կա, ապա մարդիկ միշտ ապացուցել են իրենց իրավապաշտպան վարքագիծը։ Ես չեմ մասնակցելու Մեր Արսենը չի մասնակցելու, մեր Սերգեյը չի մասնակցելու, օրինակ։ Ով էլ մասնակցելու է, լավ է անելու, բայց որևէ մեկս այստեղ քաղաքական դիվիզիա չունենք, մտներովս էլ չի ասում։ Անբարոյական է այդպես մտածելը։ Մեր ուշք ու միտքը այս երեխու առողջությունն է, եւ ամեն վայրկյան մենք փորձում ենք ինչ որ տարբերակներ գտնել այս հարցը որ կարգավորվի։ Բայց անբարոյականության գագաթնակետն է այն քարոզչական այն կեղտոտ նարատիվը, որ ստեղծեցին, գցեցին տարբեր մարդկանց այսպես այդ մամլիչի տակ, դրան գումարեցին այդ քնչական հատվածը ու դարձավ այս այլանդակությունը արդյունքում, այս գեբելսյան վիճակը։ Էս է, էս եղավ։ Այդ երկու ինգրեդիենտներից ստացվեց այս ամեն ինչը։ Որ հիմա օրինակ ես ասում եմ, ժողովուրդ ջան, այս այստեղ ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի հարցը չի։ Ակնհայտ է, որ այս ախրանանը գալի երեխուն երկրորդ անգամ անհանգստացնում ու արդեն իսկ նեղված վիճակում երեխեն ասում է՝ չեմ շարժվում տեղիցս։ Ну, կադրից է երևում։ Իսկ իրանք բերեցին Նիկոլ Փաշինյան եւ այլն։ Կազմակերպած, ինչ կազմակերպած, մարդիկ գիտեն դուք գնալու եք թե չէ, տեղ եք գնում, ուրիշ տեղ եք գնում։ Էս շատ կարևոր է, որ այս փաստերը ձեր մեջ լինեն, որ եթե ինչ որ ձեր դեմ, պետության դեմ, այդ իրանց այդ կեղտոտ նարատիվները օգտագործեն, դուք կարողանաք գրագետ ձևով ասել՝ ժողովուրդ ջան, գնացեք ձայնագրությունները նայեք, տես չի եղել, ձեզ խաբել են, ձեզ հատուկ խաբել են, ձեզ ոնց որ մյուս հարցերում են խաբել, հետո սկսել բան անել, այտենց արդարանալ, ուրիշների վրա գցել, ասել միշտ տենց ա եղել։ Նույն նաև այս հարցում։ Ու այս ամեն ինչը արժենում է մարդու ճակատագիր, երեխու ճակատագիր, փայլուն սովորող, փայլուն ուղակի։ Մարդ, որը ամեն կիրակի գնում է, երեխեք, որ գնում են եկեղեցի, մասնակցում են պատարագների։ Եկեղեցականացած մարդիկ, երեխեք, որ միայն պետք է հպարտանալ այս երեխեքով։ Հանցագործի պիտակը կպցնում են ճակատին, բոլոր տեղերով նայում ես այդ իրանց բաները, արդեն դատավճիռ են իրանք արձակում։ Արդեն դատավճիռ, անմեղության կանխավարկածի մասին։ Իզութոց չկա, բան չկա։ Իսկ այն կրակածիլ կոչվածը այն բառեր չեմ գտնում, էլի, տենց եթերային բառեր չեմ գտնում։ Բանա չարախնդում է, ասում է, վերջի զանգին չի մասնակցի, հա, տենց չարախնդում է։ Դու չես հասկանում ինչ է դեմդ գալու այս քո արածի համար։ Այս այսպիսի սրբապղծությունը, այսպիսի այլանդակությունը ինչ որ միտեղ քո կյանքում գարիք երևալու է, դու ներողություն չխնդրեցիր այդ քո ասածի համար։ Այո, դու սրիկայություն էիր արել, բայց կարայիր հասկանալ, որ դու սրիկայություն ես արել եւ ներողություն խնդրեր։ Չարեցիր դա։ Այս երկու օրա ժամանակ ուներ, չարեցիր։ Չի կարող ուղղակի, որ սա որևէ կերպ քո վրա չանդրադառնա։ Դու շատ վատ բան արեցիր։ Հենց չեմ ասում են լուլու, մուլու, ով որ հայտնվում առողջական խնդիր է ունենում, տոտալ գեբելսյան քարոզչությունը։ Ընդ որում այս մարդկանց պաշտպանող էլ չկար։ Մեն մենակ էին մնացել։ Մեն մենակ էին մնացել այս մարդիկ։ Լրիվ անսպասելի իրավիճակում։ Այսինքն պաշտպանող էլ չկար այն տեսանկյունից, պաշտպանող կար, բայց մարդիկ լավ չէին պատկերացնում ինչ վիճակ է։ Այսինքն իրանց հայտարարեցին թշնամի, իրանց հայտարարեցին թշնամական ինչ որ համակարգի մաս եւ համակարգային հարվածներ սկսեցին հասցնել, ինչ ասեմ, սովորական մի ընտանիքի, որը բացարձակ քաղաքական գործունեությամբ փորձառություն չունի, չգիտի դա ոնց ա լինում, ահավոր բան էր դա, ուղղակի ահավոր բան էր։ Այդ բոլոր ապրումները, որ այս մարդիկ ունեցել են այս ընթացքում, այն որ ասում է թշնամուց չէի ցանկանա որ ունենալ։ Դա ահավոր է։ Էլ չեմ ասում, որ երկու օր էլ են մյուս տղաներ ձերբակալված, որ բացարձակ ոչ մի բան չի անում։ Ընդհակառակ, այդ ինցիդենտի ժամանակ աղբորը պահում է, որ բացարձակ ընդհանրապես ոչ մի բան չի անում։ Սա էի ուզում այսօր ներկայացնել, հիշեցնեմ, որ Դավիթը հիվանդանոցում է, Նայիրիում է։ 5 օր է այս ահավոր այս Քրիստոսի չարչարանքների միջով են անցնում այս մարդիկ։ Հաջողություն։